ես, բտ ով ես, մեկ բոքոն մսերդ կթափվի առաջինը դու պատասխանես։ Նորկուր ճան, ես չիշտ է տարիկը թարգեմ գը, բայց իշխորդը լեզվիտ կուտասախ չի։ Սրանք ես իրար կսպան են։ Դիկի լուսիկ, ես ինչ շատ հարազատ պարդա։ Նուսուս հելա։ Թակույ ճան, զոքան չսա, ներում շտորի, մեզ կնիկա բան չի ջոգում ինչա խոսում։ Ձենըտ։ Միրոպ է ես ասանք կգամ։ Լսի այդ պիպար կրծող տատիկ, դու լսի այդ չալաղաչ։ Տատիկ ճան, ինչ ես եկեք կբենձի, գնա քեզ իմար նասկի կործ է, կարող է քեզ համար դագաղ գո